լավ բոլոր ինձ ձայն Լևոնն են։ Հա բոլորը։ Մի քիչ բարձր սկսի խոսել էլի։ Եվ մենք այսօր շարունակում ենք մեր Իկարոսի բացահայտումը։ Ես գիտեմ, որ գիշեր է, բայց մի քիչ բարձր խոսեմ։ Ես եմ կոզեն հազիվ լսում։ Ինչևից է։ Անցած սերիայում մենք հազիվ մեզի մեջ քրչ սարկեցինք, որի մեջ ժամանակավոր դե ապրենք։ Որի անունն է Տուն։ Ռոդինա Մայա։ Հիմա զբաղվում ենք տան ինվենտարիզացիայով, Լևոնայլի շուան առեղծվածային գործեր անում, որ ինձ գույցան մասին ես տեղյակ չեմ։ Դրեք այն նմապեր դաժնի Սմիկացը, ինչի հետ։ Ահա, երևի Սմիկալը չկա, Լևոն, Սմիկալը չկա։ Խարա։ Ապա ինչի հետ էսի պտի կպնի, լավ ինձ ով կբացադրի, դուրը ինչի հետ պտի կպնի։ Եկի, ինչ որ ենց իր ամնին ակնում, բատրադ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 
Знати, чи я сам бернув, господи, я нас. Кога б такий пан є, по тим бернові, тості. Саме тут так вибудено. To jest sinczara. Aby teksturki kemu to zlagieć się. Aha, jest teksturki kemu lagieć się. Aby kajfowa talon, bo raz chwilę mecz i wąs tu i derbi. Dur jeszcze gdzie mam cała świata. Ale kieles pole kandem, kieles te. Lapat ka hai ha petkor stay hoga matrin. Hele vor meng chuneng tens super technologianer levon tasken. Arok chitne. Merci. Yeshche gidem jo vor tes dor vons krang deneng pinyal. Abo shim tsaisens vor gesh alnelum el sum dotnelu ishtar chka. Dvir noy prayami mechka el adnel zar. Верно, і правий меч воно є спаса, що в гілі? Все. А перед хімо то стасі, як я фестар, все дозвав. Ті ж та дурат харз дереці, бац, да. Бац. Ти дизайн на тенс. Пахну без арчеріць, пахну без туре, арчу дзеро, бацу мадарціць. Чара є сян бацу, вися. Да, зар, еті ма стов че лари. Ти хакера ка че дріш. Най, най, тейн ме звор, ара, оп, алну ма ханер. Пата брець ка ра сан, ще вон. Не пата вон спада брець анам зар. Та ні на то пуче. Боже, аста не ви. Пеншуй не кара. Дай зел пачем кара сарке, маса не ви с чунем пет. Така е с хедуна, мари. Тур. Так и полке не пет. Еси мел педи сундук на него. Ай стерим. Ахи синче саре ленгир, ура саре. Ходи сундук е са, че е. Чекаем еще. Левор чекает по той сундук, а и когда слацеса са. Я садам пойдем в лице. Иск мисс. О, миска, браво. Лав, нори ценк порцом денел пат. Уйгарке астича нам е спит. Микрания.
Все. Ես ապուշեմ. Մեկ հասկացում. Դու ապուշ ես լի։ Համագի։ Հասկացել պետք էր։ Եսի մի օր 17 ժամ այսպես վարվելու այլո։ Ինչ է։ Փակելը։ Ես ուրախ եմ փակելը, մաս պատը քանդի բաց արք ընթազը։ Եկելա փեդեքցե ծոնդուկ, ծոցը արդեն։ Փեդը ծախսեցի սուխելուն ընթազն քանդը։ Ապա էսյանի վրա մի քանդի անասում եմ դու։ Դա նորմալ է, քան վեր բարձր չեն դարերը նա։ Չէ, ժոգ մեջ չէ, որ մի քիչ թեքեր են գնում, այն դեմի տունը տենում ես։ Արես, քո համար հատուկ չեմ հավքում գետնից, որ դու եկել ես։ Ելես ապոստը ծառերը սկսեմ քարավառակ։ Դե մեսի ոնց են ճոգում Որյանից հա ճիշտ է սրա։ Հա, всё։ Ա, նյուժելի էր։ Всё, նայս, ես չափես տուն։ Որի սուտուց է շոխտ են գնում։ Հա։ Ապա տեքստուր կեքի մոտ գիտես ինչ, թպրտում ասա դեի տեքստուր կեքի մոտս։ Նորմալ է, ես խաղում ամեն ինչ նորմալ։ Ուրա աստիճանը, ախես աստիճանը։ Ես ախպերական ես մածերը պրոստը տունը մի շպրտել, իգոնը դուս է շպրտել։ Ա, մի ռոպե գամ մետ ես սեյվը լնեմ էլի տան մեջ։ Որներ իմ կարվաթե սաչինա։ Սա։ Մոտոտ պետ կար։ Ոչ։ Լով լավել է։ Դա պաուզա էր։ Ну гениально же. Ну скажи. О, испорченное мясо. Мак, мак, мак. Ценс мега вообще всё. И мирական ձայնը, մեգա վեսնա ժողով։ Եկեք թաղենք բոլորս Լևոնի ձայնը իրական։ Լևոնի ձայնը իրական կամ նա ձեր վարը հուշերում։ Ой. Так, шинцен. Шинцен, можно превратить в муку из стол, используя ступку и пестик. Что на этом хелатен технология, знаешь? Он по бакан это мнацун гитаромо. Так. Если сундука педер, на если сундука кентанус тусек таснерна. Если сундук нел утелик на хелево утелик тоне. Հետը որն է։ Սերամերը նույն է։ Դա սերան էլ էս հիվոտիների հետ ենք կտա։ Շմ տունը հես չես էլ նում անջետում ես ես պարկելը։ Միատ սխատանով չէ։ Ոկե զարջան, տունը չես էլ նում անջետում ես էտ պարկելը։ Որ այս տանի օրը չէ լինի, պեշկի օրը չէ լինի, որ հերթական անգամ տրիլիարդա տուգել ունենք։ Ես երկուսում դուքնեղ լավորդ հոտ ադարկ մնա, այտոք երև այն չավանք։ Կանքիցի կեշը դայն ուստի անհավասար։ Իան տունը տնս մի այլ տիպի ժողորդ հավասար էր, ինք էր նեղվում է կակոյնի բույթ անհավասարությունց։ Կակոյնի բույթ չի լավան։ Եթե ոչ ինի վաժը, ինի պանիմայշ։ Ուղ ձետը սցեներ մի հան էլ է։ Ինչ ձեներ։ Այդ ես չէ։
Ok. Îl pun în șport, te spun eu, ok. Schidem inch, mai țin în șport. Ok. Remontare într-un instrument nărat. Leo, câte care răsa gebe, tu le ții gândații? Da, da, da. Poate să ci la vechi dacă era. Ce-s luat să-mi lua? Ii sar jebet le tăi de la. Da, jebet ce-am lăsat, când si banem luke am sar ce. Ei, bine, paniatna s tăboi le van. Ii ce? Nilse vii le da. Oxigen ați fiesc pe sar ce le da. Oxigen ies ce-am sara. Ei, și mi-ați vrea să-i chiesi într-o urmă. Ha, eti mi-ce-am du hate car, dar părța vă părăți. Mi-ce vrea te car, ii tine-am sândeț o timeci. Hai du humble și. Apă duci asta, miro pe engeș. Ota, ce ai încăci, ești da? Oxigen. Իսկ որ մի տեղ թթվածին չկա, ինքը իրան օգտագործվում է, ստեղծելով թթվածին։ Լևոն, գիտությունը ծերու մարդ ես։ Նու, մեր տանկողը կա, ով, բարև գալ, գալ։ Սերյան քանի շուտ է, չէ՞, էլ է։ Հա։ Ես որվա գործերը մենք ավարտեցին զուտ։ Si last serial, aha. Ha. Care vor în videocarta în Iran la Switch TV? Nu sunt vedef ce e el. Respect în cazul în Iran. Pe te duzi mă simanat cu videocarta în Love Nuts, ce zut pe că am bătut Valheim, Visokin Astroi Kicker. Apoi, tu ins bait ce s-a ni Valheim ca al. Da, ce? Du, care sunt mena că sunt. Aha, ies mena că se ce am zut. Tu vedeți ce. Sunt la copatele mele forță. Are im hin comptele Valheim normal bațum zero. Visokin Kicker cer bațum cu compă hin. Are vanilni bațum. Ու տականալու մասին է խոսքը, թե ոչ թե կախել, չկախելը զար։ Ապա կրոլիկ տեսել էիր այսքան վաղ։ Չէ։ Բարձր սխամ կրոլիկ գզար։ Ու ես այստեղ կացինով տվեց իր գլխին։ Ռեսպեկտ ասենք կրոլիկներին։ Փոփին յեմող։ Օ՜, էսի բան, լոխկի վեցն, լոխկի։ Դուզում եմ։ Եվ բայց աստիճան սարքելու դեպի ջուրը։ Ապե, աստիճան սարքելու դեպի ջրի համար բան է պետք։ Տարածք որտեից աստիճանով դի հելնեն։ Ապե, ստանտեղը գործերի։ Չի զես դա։ Արդով են։ Դժը մետ կա ունես վրեն դրած վրա։ Դոդոխի, դոդո, դոդո։ Dodo. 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 Dodo, ուժը մաքրոս դիքի անում ոնց։ Ֆորզակ։ Dodo. Dodo, ի՞նչ է մարդու։ Ոյ, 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 ոյ։ Սպանին ինձ ձեր։ Աբա լուրջը սասը։ Ես քոքնության կարիք ունեմ։ Բախյան տակից քեզ տենամ, բլ։ Տակից ոնց ես տակից։ Հիմա տակից սկսա քեզ դեն։ Ոնց մեռնում ես դու տենց սկսում ես դերալ բանիդ։ Ու ես չգիտեմ։ Հերողամիտություն են քայլում դրա արդի Վիկարուսը բետայի մեջ է։ Քես երկու վարքյան սպասի ապեր մինչև օքսիգեն հարց։ Ես կսպասեմ, բայց ժողովրդ հիմա երկիքն են հիմա տերում գիտես չէ։ Բայց ոնց արա։ Ախ, FPS-ս մեկ ընկավ։ Զար։ Ահա, ուտելի կեմ ուտում վինոսրի պեստյո սետլին է։ Այ, ես պոձեր արը ինչ եմ ամլելը։ Ապե ինչ սիրում ձեն ունի բանը, համին։ Բե, ես ինչ տվիժոք, ա։ Չպիրեմ։ Իրանց տվիժոքն է, դեղ տիրեմ։ Երևի, հա։ Նու, Unity չի, Unreal չի հաստած։ Unity-ներ։ Unity-ի վրա մեկը sense խախտարաններ հաներ, ապա ես գիտեի իր ոտերը կփաչեի։ Ոֆիս դուս աշխարհի իր ոտերը կփաչեր։ Հայաշներտին Unity-ն իր ոտերը կփաչեր։ Նու նա եթե Unity-ի վրա սխաղալներ, սխաղը չեր բացի մագի։ RTX 4090 Ti։
Վեն, էսը լայով, ապես իշ կաբանը տան մոտըց, իշ ծուղակներ են իմ համար լևոր։ Զարը եշաչուս ստավոյի կրծ Ստավա չէ կաբան դոդո Ոս սատ իմրը Սյու հա կարս ես ինձ անես Ապեն ոլտը վրես է նայում ձրես ավլինդը Հատը մենք պաոզը գտանք ժողորդը սմջև զարը ինձ անի Շահորնակում ենք ժողորդը զարը ինձ ինձ էվ հանեց Ինձ էվ Ես տուն եմ ուղայքի ուզում եթեմ, թողեք ես գինամ տունս, որոշ մենքի ձերքը Աբանը ապեմ էր տանքով Որ լևել ես կստացի գևել է? Ինը Հայա նոր տես է, ինն եմ արդը Դու? Ուտ Հայտա տենում ես ապեջ, պրոգրես Պրոգրես Չտա սաղ մսել որ ծոսը տես կցել իմ պրոգրես եմ լում Սպես է, ստեմ ուտելիքի սունդուր կար այս է Ապես շար ես դու Չես ուտելիքի սունդուկը սենց կցել որ ամեն ինչ պետի Ինչ անեմ լևոն, սարներան ունես? Հա Ապշե կարելի է բան անել, բան կրաստանել Դայնի պալքիք ստեից կետել է Ինչ ա պետք Սունատ ձերևը Ապեք էլնի միանք համ գամ տենամ Ում դիպում ձերևական է պչ Եղ զար Երազանքների բարի Քերը Ես խնդրում եմ զարը երազանքը դու կատարի Նայն Արեսի տամ եչ տեղ կանի հելեսյան արը Ստողքնավին ես չեմ արը Սրորը կրաց մի մսեր շարես Հելը պուստ ես տասատ մի սենգեր ջան Ենք են դարանումա կապտի տարածմիս Դրսում կայցակ է ներսում ամանոր է Գրեսել Միակ միսներ որիս չեր լում սարքել Կպրն է դու նոր տարի բգալ է դվարի վիճակեր Ես վիրովկան է բացեց է, չիկն է մեր ինչին ապետ Ես վիրովկան է եշավարի բացը Դու? Հա Պետք ամենք կարդինացյան ենք ապե ով ինչ է բաց Իմ ոտ ամեն ինչ բացացա բացի տանքրավտերից ու բացի դեղերից Մալատ է ձա, որտև ես միջև տունն էի բացում, դու քո համար կայվ բաներ էի բացում Կայվ բաները, որն է լևա Ոսկի կասինո ստրիլա, ատրավլին է ստրիլա Ես ենքան թանգը կասինո ստրիլան, ես իրան չեմ դարնի, չեմ սարքի Ու դժկա ես կեզ երևի հաստատ բաց է Ապե ու դժկեն ամենը առաջինն եմ բաց է, մինչ էր մաչ Լևոն, դու նոլ տարի, կալ հետ պարի է Արի մեթանի ինձի բոլոնշնակալություն դիտման համար ձեզ է ձարան լևոնն էին դրեք լայք լանոթագրվեք ալեքին սեղ մեկ զանգիքի վրա բոլոնշնակալություն ու ծատեսություն Սպեսություն